Ողջույն, սիրելի հայրենակիցներ, ԵՍՊԱ-ին գտնվում ենք Կիլիկի ավտոկայանում, ուզում էի ձեր հետ կիսվել իմ տպավորություններով և նաև թե կոնկրետ ինչ անելիքներ ունենք այստեղ, ճիշտ ասած, քանի որ մենք որդեգրել ենք ազնիվ լինելու և իրենց առնով կոչելու, ինչպես նաև բարձրաձայնելու խնդիրները և դրանց լուծման ուրեմն նախաձեռնություններով հանդես գալու, ես ձեր հետ ուզում եմ կիսվել իմ առաջին իսկ տպավորությամբ, որ կապված է ուրեմն զուգարանների հետ, որովհետև մեր քաղաքացիները այստեղ սպասելիս և ընդհանրապես մեր վարորդները և բոլորը այստեղ աշխատելիս պետք է այստեղից օգտվեն, այս պետքարաններից և ուզում եմ ձեր հետ կիսվել իմ տպավորություններով։ Առաջին իսկ տպավորությամբ ուզում եմ ասել, որ վիճակ է, հակասանիտարական, միանգամից դասում է, որպես որևէ աշխատանք տարիների ընթացքում չի արվել, տասնյակ տարիների նույնիսկ ասեի, և ու անհնար է որևէ կերպ օգտվել է այս ամեն ինչից, խնդրեմ ձեր աչքով տեսեք։ Ես նաև ուզում եմ հավաստիացնել, որ մենք շատ գործունեությունք, այստեղ մարդկային նորմալ վիճակ ստեղծվի մարդկանց օգտվելու համար։ Նաև ինչպես գիտեք, այստեղ սպասասրահներ պետք է լինեն, որոնք նորմալ պետք է ջեռուցվեն, մարդիկ պետք է կարողանան նորմալ օգտվել, սպասել, տոմսերի գնման համակարգ լինի, վարորդների սպասարկման, քաղաքացիների համար նորմալ սպասելու տաքսենյակներ, բայց հիմի ինչպես տեսնում եք, ջեռուցում չկա ներսում, մի քանի նստարաններ են դրված, որտեղ կարելի ասել անհնար է նստելը, որտեղ շատ ցուրտ է, բայց նաև ուզում եմ ասել, որ բազմաթիվ հնարավորություններ կան, ինչպես տեսնում եք, այստեղ ընկերություններ կան, որոնք աշխատում են, գործում են, բազմաթիվ սենյակներ կան, որոնք կարելի է վարձակալությամբ տալ և նաև վարձակալվում են, և ճիշտ ղեկավարման արդյունքում հնարավոր է, որ մենք կարողանանք ապահովել այստեղ արժանապատիվ, նորմալ իրավիճակ, որպեսի մեր քաղաքացիները օգտվեն քաղաքակիրթ փոխադրվելու իրենց իրավունքից։ Այս ամբողջ տարածքները, որոնք տեսնում եք կառուցապատված, նույնպես կայանն են, Կիլիկիայի կենտրոնական ավտոկայանն են պատկանում, տեսեք այստեղ բոլորը վարձակալված, այս շենքերը և դիմացի։ Я Игорь Степанян, я вас помог. Я не знаю. Вот такой город у вас. Я тут. Были? Вот такой. Ереван вот такой тоже. Да, Ереван класс. Бардак разве? Бардак. Бардак? Да. Не знаю, Бардак все хорошо. Разнимай, я знаю, что тут кинотеатра. Все. Да мы для себя мы эти. Опозорить на весь мир, да? Путешествуем. Ну. Да кара, тут и надо. Тут и надо хаязгин инч вичаки вечер. Сердечный привет от Харутина Зимзимова.